Հանգային միասնական համակարգի տեսանկյունից պետք է նայենք ապագա բոլոր ծրագրերը եւ կարծում եմ որ պարոն Մանուկյանը ասացը հետեւյալներ 21 թվականին բոլոր այն ռիսկերը հետ պատերազմյան որ մենք տեսնում ենք ինչպիսի ծրագրեր պետք է ավելացնենք կամ ինչի վրա պետք է մեր հիմնական ուշադրությունը դնենք տեսեք դուք խոսեցիք ապաստարանների մասին եւ դա պարզվում է տեղական ինքնակառավարման մարմինների տրոնիրման տիրույթում է գտնվում բայց ես համոզված եմ, որ դա պետք է լինի առաջին հերթին ձեր վերահսկողության տիրույթում եւ այնտեղ ինչ որ պետք է արվի ծախսային մասով տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, պահանջները եւ պահանջների կատարումը պետք է իրականացվի արտակարգ իրավիճակների կողմից, որովհետեւ այս պատերազմի ընթացքում, եթե դեպքերը մի քիչ այլ զարգացում ունենային, մենք պետք է մտածենք նաեւ բնակչության պաշտպանության մյուս շերտի հնարավորությունների ստեղծման առումով։ Ես չեմ ասում սեյսմիկ, մեր ռիսկերի գնահատման խնդիր ունենք, նաև մեր փողոցները մենք հաբերել ենք այն վիճակին, որ նաև մարդկանց տարհանելու խնդիրները չեն կարողանալու էֆեկտիվ լուծեն, որտեղ թույլտվություններ են տվել, ինչքան ուզեն, որտեղ ուզեն, շենքեր են կառուցել եւ այդտեղ մեքենաների մոտեցման դու գիտեք անդադ այդ խնդրի առաջ է կանգնում։ Մենք մեր ծրագրերը մշակելուց 21 թվականի ապագային միտված մեր ծրագրերի մեջ, այն ինչ որ հիմա տեսնում ենք կատարողականը շատ լավ է, որ շատ դեպքերում 90-ից բարձր տոկոսով կատարված եւ հիմնականում 100%-ի մոտ թվերի մասին են խոսում, նշանակում է, որ ծառայությունը ինքը իր խնդիրները, ծախսերը ըստ էության իրականացրելը եւ դա տեսանելի է ձեր կառուցի բանով, բայց ապագային միտված մեր ես գիտեմ փակնիստում ենք քննարկենք դա թե չէ, բայց այստեղ էլ կարելի է հնչեցնել ապագային միտված, դուք ո՞նց եք տեսնում որպես այդ ոլորտի համար մեկ պատասխանատուն հեռանկարը, ինչ պետքա մենք այս հենքի վրա որը կլինի 21-ի համար առաջնահերթը, որտեղ 20-ը մենք սենց դենց կամփոփենք։ Շնորհակալություն։ Հա, շնորհակալություն պարոն Քոչարյան։ Ապաստարանների մասով կրկին անգամ ասեմ, որ խոսքս ոչ թե վերաբերվում էր բնակչության պատասպարման նախապատրաստմանը եւ նաեւ ուսուցանմանը, այլ խոսքը վերաբերվում է ապաստարանների կառուցմանը, ապաստարանների պահպանմանը, նման խնդիրներին։ Իսկ վերահսկողությունը բնականաբար մենք կատարում ենք վերահսկողություն մեր կողմից, լրացուցիչ մեր աշխատակիցների կողմից, պատասպարանների պատրաստվածությունը մենք նույնպես ստուգում ենք։ Եվ ինքներդ էլ տեսնում եք, որ տարվա սկզբից մեր կողմից շատ ակտիվ ամբողջ հանրապետության տարածքում անց ենք ասում պարապմունքներ եւ դպրոցներում եւ մանկապարտեզներում եւ նաեւ համայնքներում համագործակցելով համայնքի ղեկավարների հետ, դպրոցների տնօրենների հետ մենք անց ենք ասում, ասենք, ազդարարում, պատասպարում եւ նաեւ տարհանում այդ պարապմունքները, որը որ միտված է հենց մեր ազգաբնակչությանը նախապատրաստվելու եւ պատերազմական իրավիճակում գործելու եւ արտակարգ իրավիճակների դեպքում նաեւ գործելու։ Իսկ կրկնվում եմ իհարկե, սակայն պատասպարանների, ապաստարանների, պատասպարանների եւ դրանց արդեն կառուցման գործը դա այլ ոլորտի է եւ մեր հնարավորությունների սահմաններում մենք փորձում ենք նաեւ վերահսկողությունը պահպանենք։ Իհարկե մենք այսօր նաեւ համագործակցում ենք քաղաքաշինության կոմիտեի հետ, որը որ անմիջապես այդ շենք շինությունների արդեն կառուցումով է նաեւ զբաղվում, երբ որ ծրագրային աշխատանքները կատարվում են, պարտադիր կարգով մենք վերահսկողություն ենք սահմանում, որպեսզի դրանք համապատասխանեն նորմերին եւ լինեն անպայման պատասպարաններ կամ ապաստարաններ նշված կառույցներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ազգային ժողովի պատգամավոր Հովհաննես Հովհաննեսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես երկու հարց ունեմ, առաջին է ապաստանների թեմայի շարունակությունը, միգուցե այստեղ ֆունկցիոնալ է, այսպես կենտրոնացում, ինչպես պարոն Քոչյան ասաց, միգուցե պետք է օրենսդրական ձևով անել, որպեսզի վերջի վերջո այդ համակարգվի ձեր նախարարության կողմից, որովհետև եթե մենք թողեցինք դա համայնքների վրա, մի համայնքի ղեկավարը լավն է կանի, մյուսը չի անի, միգուցե քաղաքաշինական նորմերի մեջ են պետք փոփոխություններ անել, երբ որ նոր հիմա մեծ դպրոցաշինությունը ընդհանում, մանկապարտեզներ են կառուցվում, պարտադիր պայման լինի ապաստանների կառուցում, միգուցե կա իշխան։ Կա նման պայման կա եւ մենք վերաբերում։ Այդ պայմանը, այսինքն եւ այլ շինությունների հետ կապված, այսինքն դրանք լինեն եւ դա օրենսդրական հիմնական ամրապնդվի, որ դա լինի վերահսկողության տակ եւ կենտրոնացած լինի։ Եվ երկրորդ հարցը որ ուզում եի տալ պարոն Մանուկյանի ասացի տրամաբանության մեջ նոր ծրագրերի եւ ապագայի այսպես մարտահրավերների հետ կապված, ես չգիտեմ մեր սեյսմիկ ծառայության տեխնիկական բազան
ինքը բավարարում է ժամանակակից պահանջներին, թե դա նորացման կարիք ունի, որտեղ անթատ տեխնոլոգիաները փոխվում են, նոր բաներ են ի հայտ գալիս արհեստական բանականությամբ եւ այլն եւ այլն, արդյոք մենք այդ ուղղությամբ գումարներ հատկացնում ենք եւ ծրագրեր ունենք, թե ոչ? Շնորհակալություն, ապաստարանի հետ կապված կարծում եմ ես արդեն պատասխանատվեցի, միանշանակ քաղաքաշինության կոմիտեի հետ մենք համագործակցում ենք եւ բոլոր շենքշինությունները, որոնք որ նախագծվում են, բնականաբար մեր կողմից նույնպես վերահսկողությամբ այդ կառույցները կատարվում են։ Կապված սեյսմիկ մեր կառույցի հետ, սեյսմիկ անվտանգության պողակի, ձեզ ասեմ, որ մեր սեյսմիկ անվտանգության պողակը տարածաշրջանում լավագույններից մեկն է, եթե ցանկություն կունենաք, մենք ես ինքս կկազմակերպեմ, միասին կանցնենք, կտեսնեք, որ իրականում տարածաշրջանում տեխնիկական հագեցվածության առումով, աշխատակազմի պատրաստվածությամբ եւ մնացած բոլոր գործառույթներով մեր գառնի սեյսմիկ կայան եւ ամբողջ սեյսմիկ մեր համակարգի փողակը լավագույններից մեկն է տարածաշրջանում։ Միանշանակ նրանք ունեն նաեւ, կներեք պարոն Քոչարյան, իհարկե, նրանք նաեւ մենք մեր սեյսմիկ ծառայությունը համագործակցում է ոչ միայն մեր, ասենք, տարածաշրջանի, այլ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ այլ լուրջ պետությունների ծառայությունների հետ եւ նաև անգամ մեր ծառայություններից նրանք օգտվում են։ Ես կարող եմ հաստատեմ, որ 90-ականներին հաստատ մենք ամենալավն ենք եղել եւ ոչ միայն տարածաշրջանում։ Հիմա էլ ենք այդպես։ Եվ երբ որ Բալասանյանը եկավ Հայաստան եւ ստեղծեց այդ կառույցը, մենք բավականին տարածված ենք ցանցային այդ շենքշինություններով, մասնագետներով, որպես գիտական կառույց նաև։ Եվ նաև այն ժամանակ տեխնիկական միջոցները դեռ չգիտեինք ինչ բան են, բայց սեյսմիկ ծառայության տեխնիկական միջոցները մեզ հնարություն էր տալի նաև գնահատել հակառակորդի ծանր տեխնիկայի տեղաշարժը։ Այդ հնարավորությունն էլ ա եղել Հայաստանի հարավից մինչև հյուսիս։ Մենք շենքշինությունների կորուստ ունեցել ենք այս սեփականաշնորման պրոցեսի ընթացքում։ Սևանում կամ ինչ որտեղ մենք ունենք եւ Գառնիում եւ նաեւ Չէ, դրանք ես եղել եմ, տեսել եմ ամբողջ բազան իրատեղում եղել եմ իբանել տեխնիկական առումով ամբողջովին վերազինված են, լուրջ աշխատանքային պայմաններ ունեն, իրոք տարածաշրջանում լավագույն են։ Շնորհակալություն, պարոն Փիրոսյան, ես ասեմ, եթե դա անթաց զարգանում է, մենք պահում ենք մեր բանը, կարմիր, դրոշը, ամեն ինչ լավ է։ Մենք ես սի հարց ա